Մենք շարունակում ենք աշխատանքը Ջերմու քաղաքում, մի քանի ժամ է այստեղ ենք, իրավիճակը հանդարտ է, այս պահի դրությամբ կրակոցներ չկան, սակայն Ջերմուկ տանող ճանապարհը շարունակում է փակ մնալ, Երևան մեղրի մայրուղուց զինվորականները, ոստիկանները հսկում են, մեզ հաջողվել է Ջերմուկ հասնել միայն ռազմական գերատեսչության թույլտվությամբ, երկու օր երբ ակտիվ հրետակոցվում էր առողջարանային քաղաքը, զինվորականները մեզ նույնպես թույլ չէին տալիս հասնել այստեղ, այսօր մեր տեսախցիկը ֆիքսել է ադրբեջանի հրետակոցությունը, հետևանքները, վնասվել է առողջարան, հյուրատներ, ահա այս շենքը, որ կիսով չապավերվել է, սա հյուրատուն է, վնասվել է ճոպանուղին, ճոպանուղուն հարակից շինությունները, օբյեկտները, այսօր մենք քաղաքում մեր նկարահանումների աշխատանքի ընթացքում նկատեցինք, որ Ջերմուկ քաղաքը դատարկ է, որևէ բնակչի չհանդիպեցինք, ուզում եմ նշել, որ այստեղ մենք ինչ նկարահանել ենք և հրապարակում ենք, այդ ամենը արել ենք պաշտոնական ներկայացուցիչների ուղեկցությամբ և նրանց թույլտվությամբ։ Վնասվել է հիմնականում առաջին ենթակայանը, վնասվել են Հենասյան տարածքները, երկրորդ ենթակայանը նույն կարգավիճակին է, ինչ որ այստեղ հոսանքազրկվել է ամբողջությամբ տարածքը, այդքան բան, բարեբախտաբար զոհեր չունենք, աշխատանքային ժամ չի եղել, աշխատողները տեղում չեն եղել, եղել եմ ես և իմ աշխատողը, գիշերը ու ժամը։